այս անգամ։ Կնե՞մ։ Էդգար, սաղ չկես, տղես է խաղում աղում, ասարա։ Երբ որ մենք փոքր էինք, այդ ժամանակ մենք խաղում էինք գրասենյակ, ու այդ խաղալը տևել է ավելի երկար, նու երևի թե տենց մի 3 տարի, ու այդ գրասենյակում մենք օֆիսներ ունեինք, սեղանի մոտ նստում էինք, ու բաներ, ոնց որ տենց թեթեր էինք շարում, ու մենք այդ գրասենյակում ինչ-որ ֆիրմայի տնօրեններ էինք, ու իմ անունը Արթուր էր, քրոջս անունը Արարատ, ու ինչքան մարդ ավելանում էր աղջիկ, որտեղ մեր շրջապատում աղջիկ էին, այդ հոպարիս աղջիկներն էլ էին գալիս, իրանք բոլորը տղամարդկանց անուններ ունեին, որտեղ այդ ժամանակ մենք կարողա չէինք հասկանում, բայց կարծրատիպ ու ամեն ինչը նենց էր, որ եթե դու տնօրեն ես, ուրեմն դու պետք է աղջիկ չլինես, դու պիտի տղա լինես։ Բոկում այլի շատ Դրսում խաղում էինք ֆուտբոլ, թաղի տղերքի հետ կամ հոպարիս երեխեքի հետ, տղաներ էին իրանք բոլորը, մենք երևի միակ աղջիկներն էինք, որ իրանց հետ խաղում էինք, վերաբերմունքը սովորական ոնց որ ցանկացած կարծրատիպային հասարակության մեջ աղջիկները չպիտի տենց խաղան։ Իրականում այդ ամբողջ կարծրատիպերը որ կա ու որոնցով որ ամբողջ հասարակությունը շարժվում է թե որն է կանացի գործ ու որն է տղամարդու գործը ու կինը ինչ պետք է անի, տղամարդը ինչ պետք է անի, շատ խորքից է գալիս ու դա թե ընտանիքում է, նաև դպրոցներում այդ ամեն ինչը վերարտադրվում է, մեր ժամանակ կար տեխնոլոգիայի առարկա տղաների համար ու աշխատանքի ուսուցման առարկա աղջիկների համար ու այդ աշխատանքի ուսուցման դասին աղջիկները սովորում էին ասեղնագործել, կարպետ գործել, ճաշ սարքել, այդ լավագույն դեպքում էլի ու տղաները սովորում էին փայտով գործ անել եւ այլն եւ այսինքն հենց ընդեղից էլի բաժանումը կար, որ աղջիկը պետքա ճաշը էփի ու այդ գործերն անի, տղամարդը մի քիչ ավելի ուրիշ գործեր պետք է անի։ Երբ որ դպրոցը ավարտեցինք, ես ընդունվեցի համալսարան, այդ մի հատ ավելի շոկային շրջան էր, երբ որ դու գյուղում ես ապրում, այդ մի բան է, որտեղ որ այդ ցանցերը, այդ կապերը, այդ ամեն ինչը բարեկամությունը, յուղական այդ ամեն ինչը լրիվ տարբեր է, երբ որ դու ընկնում ես մի հատ քաղաք։ Ու ես հիշում եմ, որ մի անգամ Մաշտոցի պողոտայով քայլում էի, այն Մաշտոցի պուրակի մոտ այդ մայթով, հագել էի կիսաշրջազգեստ, բայց այդքան կարճ չէր կիսաշրջազգեստս, ու երկու հատ գեղից տղա, որ նոր եկել էին քաղաք, ինձ որոշեցին, որ պետք է սենց բաներ անեն, ու ես այդ ժամանակ ինձ չկորցրեցի, տենց թեքվեցի ու բռունցքով խփեցի այդ տղայի քթին, այդ էլի են բախումներ, որ այստեղ արդեն ամեն ինչ ուրիշ է, ու այս այն կարծրատիպերն են, երբ որ դու քայլում ես փողոցով, իրանք քեզ դիտարկում են ոչ թե մարդով, որ հագնվել է ուղղակի այդպեսին, այլ նայում են որպես ուղղակի սեռականության օբյեկտ, որտեղ քո ոտքերը իրանց դուր է եկել ու իրանք իրանց թույլ կտան քո հետևից տենց խոսեն։ Դա գալիս։ Ինձ մի անգամ իմ ընկերուհին Սոնան ասեց ոնց ես վերաբերվում ֆեմինիզմին, ես տենց հիստերիկացա, սկսեցի վատ բաներ ասել ու ես մտածում էի, որ դա նենց անում, որ կանա ես ինձ զգում եմ ավելի ցածրացած, ես ինձ զգում եմ երկրորդ սեռ, ոնց որ Սիմոնան կասեր, երկրորդ սեռ եմ զգում, որտեվ ես առավելություններ չունեմ, ես հավասար չեմ, այդ ինձ վիրավորում էր։ Ու դրանից հետո մենք Սոնայի հետ կռվեցինք, ու ես հետո տենց ոնց որ նենց վատ էի ինձ զգում, որ այդ գաղափարական ինչ-որ բանի վրա, ինչ-որ անկապ իմպուլսի պատճառով ես այդ մարդու հետ կռվել եմ։ Ու այդ առաջին դրթիչ բանն էր, որ ես սկսեմ կարդալ, հասկանամ արդյոք այդքան կա ինչ-որ բան, որ ես տենց կռվեմ այդ մարդու հետ։ Ու երբ որ սկսեցի կարդալ, քիչ-քիչ սկսեցի նաև այդ չներելու զգացողությունս հաղթահարել։ Պետք է լինի justice։ Հա, ես այդ հասկացել եմ։ Ուրեմն
Հետո համալսարանում, արդեն ամերիկյան համալսարանում, ոչ թե ԵՊՀ-ում, երբ որ սկսեցինք անցնել այդ փիլիսոփայության տարբեր ուղղությունները, այնտեղ ես առաջին սեմեստրից սկսած հետազոտություն սկսեցի անել կանանց թեմայով ու ընդհանրապես դրանից հետո եղած իմ հետազոտությունները կամ այն ինչ որ ես պիտի ինքնուրույն ընտրեի թեման, դա միշտ եղել է կանանց հետ կապված։ Ու այս ամեն ինչը ինձ ավելի ու ավելի շատ ոնց որ համոզեց եւ ես ավելի ու ավելի վստահ եղա, որ կինը պետքա ֆեմինիստ լինի ու մենք պետքա աշխատենք նենց անենք, որ այդ շարժման իրական գաղափարներն ու այդ ամեն ինչը տարածենք հասարակության մեջ, որ տղամարդիկ չմտածեն, որ կինը ոչ թե եկել է իրանց տեղը գրավի, այլ եկել է, որ իրանք իրար հետ երկուսով ավելի լավ բաների հասնեն։ Սանդելենք հա ասում էին, որ պետք չի, հա ու այո, չպետք է մտնես family։ Ինքը ասում է, որ ընտանիքում ճիշտ է գոյություն ունեն խնդիրներ, օրինակ հնարավոր է որ կրաշի նկատմամբ բռնություն կիրառեն եւ այլն, բայց ամեն դեպքում ընտանիքը սուրբ է, երբ որ ընտանիքի մեջ պետությունը ներքաշի է, խառնելու փորձ արդարություն հաստատել, ավելի վատ կլինի։ Օրինակ, ինձ թույլ պատասխանում ասում եմ, երբ արից դուք սկսեցիք մարդկանց պաթոլոգիական հիվանդությունների վրա հասարակություն կառուցել, ինչ որ նոր կառույցներ Ունեի ընկերուհիներ համալսարանում, ովքեր որ իրանք շատ վատ էին, իրանց մոտ այդ առճակատումը կար էլի ֆեմինիզմի հետ, իրանք ուրիշ ձև էին վերաբերվում։ Իրանց սկսեցի պատմել Սրբուհի Տյուսաբի մասին ու սկսեցի վերլուծել Տյուսաբի գրքերը ու իր հայացքները, ոնց որ մի տարվա անընդհատ ինչ որ բաներ ասելուց հետո ես այդ մարդկանց մեջ ահավոր մեծ փոփոխություն եմ տեսնում, իրանց այդ կարծրատիպերը հաղթահարելու եւ ինչ-որ բաներից դուրս գալու հետ կապված։ Ես հիմա ամեն օր ավելի ու ավելի վստահ եմ նրանում, որ դու եթե որ մարդը կինը կապ չունի, դու սերից մարդը պիտի ֆեմինիստ լինի, որտեվ ֆեմինիզմը սովորացնում է հարգել, սիրել, սովորացնում է մարդուն որպես մարդ ընդունել ու ընկալել։